Բարի օր։ Հայաստանի Հանրապետության եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կառավարությունների հարգարժան անդամներ, Հայաստանի Հանրապետություն Իտալիայի պարոն դեսպան, Երևան քաղաքի քաղաքապետարանի ներկայացուցիչներ, պարոն ռեկտոր, սիրելի հյուրեր, գործընկերներ, տիկնայք եւ պարոնայք։ Ողջունում ենք ձեզ Մատենադարանում, Մեսրոպ Մաշտոցի անվան հին ձեռագրերի գիտահետազոտական ինստիտուտում, պատմամշակութային ժառանգության պահպանություն միջազգային գիտաժողովի շրջանակներում նվիրված Թորոս Թորամանյանի 150 ամյակին։ Գիտաժողովը երրորդը է, հանդիսավոր բացմանը հաջորդելու է լիագումար նիստը նույն վայրում, այնուհետև այսօր ժամը 15:30-ից եւ հունիսի 5-ին 6-ին նիստերը երկու զուգահեռ սեկցիաներով կանցկացվեն Հայաստանի ազգային գրադարանում, հասցեն Տերյան 72։ Միաժամանակ հիշեցնեմ, որ կրթական ծրագրի ավարտական դիպլոմները կհանձնվեն հունիսի 5-ին։ Գիտաժողովի շրջանակներում կքննարկվեն հետևյալ թեմաները. վերականգնումը Հայաստանում, անցյալը, ներկան եւ ապագան, նորամուծություններ եւ կրթական ծրագրեր Հայաստանում ճարտարապետական ժառանգության պահպանության ոլորտում, ուսումնասիրություններ նվիրված Թորոս Թորամանյանին, առողջի վերաբերյալ ուսումնասիրություններ եւ նախագծեր, ուսումնասիրություններ Տաթևի վանական համալիրի վերաբերյալ, որմնանկարների վերականգնում, միջազգային նախագծեր մշակութային ժառանգության պահպանման ոլորտում, հայկական ճարտարապետական ժառանգություն, հնագիտություն, պատմամշակութային ժառանգության պահպանման միջազգային կազմակերպություններ, արտի ժառանգություն, ստրուկտուրալ ամրակայման նախագծեր Հայաստանում եւ արտերկրում, մշակութային ժառանգության դերը զբոսաշրջության զարգացման գործում։ Գիտաժողովի ավարտին ազգային գրադարանի Թամանյանական մասնաշենքի նախագահական սրահում նախատեսված է կլոր սեղան քննարկում շահագրգիռ կողմերի մասնակցությամբ, որից հետո կընդունվի գիտաժողովի հռչակագիրը։ Գիտաժողովի պաշտոնական լեզուներն են հայերենը եւ անգլերենը։ Այսպիսով Թորոս Թորամանյանի 150 ամյակին նվիրված պատմամշակութային ժառանգության պահպանություն միջազգային գիտաժողովը հայտարարում եմ բացված։ Խոսքը տրվում է ողջույնի համար Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարար տիկին Հասմիկ Պողոսյանին։ Բարի օր սիրելի բարեկամներ, մեծարգո պարոն դեսպան, պարոն նախարար, հարգելի բարեկամներ, հյուրեր, ես կարծում եմ, որ մեզ համար այսօր իսկապես շատ կարևոր օր է, որովհետև ըստ էության մենք այսօր մի կողմից եզրափակում ենք մի հիանալ իմ կարծիքով ծրագիր, որը կոչվում է տեխնիկական օժանդակություն հայկական հաստատություններին պատմամշակութային ժառանգության պահպանության նպատակով, որը շատ բազմաբովանդակ էր, բազմատար եւ կարծում եմ, որ այսօր այս փաստաթուղթ ալբոմ հաշվետվությունը, որը մեր առջև է գտնվում եւ մեզ բաժանված է, ամբողջովին ուրեմն ամփոփում է այն հսկայական գործընթացը, որը 2 տարիների ընթացքում իրականացվեց այս ոլորտում համատեղ Իտալիայի Միլանի պոլիտեխնիկի հետ։ Ես պետք է նշեմ, որ մենք այսօր խոսում ենք մի շատ կարևոր մեզ համար հարստության մասին, որը կոչվում է պատմամշակութային ժառանգություն, որը որ մեր բոլորինն է եւ հիմնվելով եվրոպական կոնվենցիայի վրա պատմամշակութային ժառանգության պահպանության, մենք պետք է ասենք, որ այդ պահպանության հարցերում մենք չենք ճանաչում սահմաններ, մենք չենք ճանաչում խոչընդոտներ, կարևորը պահպանել է այդ ժառանգությունը եւ ըստ էության ասելով, որ ճարտարապետությունը դա առաջին հերթին բարքերի արտահայտությունն է, հոգեկերտվածքի արտահայտությունն է տվյալ ժողովրդի, անշուշտ այսօր մենք հպարտությամբ նաև խոսում ենք հայկական մշակույթի մասին եւ հատկապես այդ մշակույթի մեջ հայկական ճարտարապետության մասին, որի կեցվածքից երևում է ժողովրդի բնավորությունը, այդ ասկետիզմը, հպարտությունը, խստությունը, պահանջկոտությունը սեփական այսպես ազգի ու կերտվածքի նկատմամբ եւ այդ իմաստով ես կարծում եմ, որ մեզ համար այսօր շատ կարեւոր է այն հանգամանքը, որ մենք այս կարեւոր գործընթացը նվիրում ենք Թորոս Թորամանյանի 150 ամյակին, մի անձնավորություն, որին մենք
շատ բաներով ենք այսօր պարտական եւ որի հիշատակը այսպես ասած մեր մեջ վառ պահելով մենք նաեւ պահում ենք այն գործերը, որը ինքը ժամանակի մեջ արել է եւ այդ իմաստով կարծում եմ շատ կարեւորում ենք նաեւ այն հանգամանքը, որ այդ մեծ մարդու հոբելյանը ներառված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի հոբելյանական ցանկում։ Միևնույն ժամանակ այսօր մենք չենք կարող հիշել այն հաստատությունը, որը որ ժամանակին սկսեց գործել Վենետիկում, որը որ վավերագրում էր պատմամշակութային հուշարձանները եւ այդ ուրեմն հաստատության հերթական հատորը գտնվում է եւս մեր սեղաններին եւ այսօր մենք պետք է ասենք, որ մեծապես նաեւ նպաստ ունի այդ կառույցը հայկական պատմամշակութային ժառանգության ուսումնասիրման հարցում։ Այսօր այս դահլիճում գտնվում են տարբեր երկրներից հյուրեր։ Ես շատ ուրախ եմ, որ մեզ այս գիտաժողովի ընթացքում միացել է մեր հարևան բարեկամ երկրի Վրաստանի պատվիրակությունը, այստեղ Լեռնային Ղարաբաղի պատվիրակությունը, մեր իտալացի բարեկամները, այլ երկրներից մասնագետներ եւ կարծում եմ, որ այսպիսի ներկայացական կազմը եկել է ապացուցելու, որ մենք այս գործը եկել ենք վերահաստատելու, որ մենք այս գործը պետք է շարունակենք եւ պետք է ամեն ինչ անենք, որպեսզի մի կողմից կարողանանք այս ծրագիրը շարունակենք, մյուս կողմից կարողանանք համախմբվենք բոլորս աշխարհի պատմամշակութային ժառանգության պահպանության խնդիրների շուրջ։ Պետք է մենք կարծում եմ միավորվենք եւ այդպիսով կփրկենք գեղեցկությունը, կփրկենք աշխարհի մշակույթը։ Այստեղ հարցերը շատ են այս ոլորտում։ Ես կարծում եմ, որ բոլոր երկրներում մենք շատ հաճախ ենք առնչվում խնդիրների հետ եւ մասնավորապես Հայաստանում մասնավորապես մշակույթի նախարարությանը շատ հաճախ մեղադրում են պատմամշակութային ժառանգության ոլորտում բազմաթիվ խնդիրների հետ կապված։ Ես կարծում եմ այդ մեղադրանքները այսպես հիմքեր ունեն եւ մենք հասկանում ենք, որ այստեղ դեռևս շատ անելիք ունենք եւ ես այս կոնֆերանսի մասնակիցների ուշադրությունը կուզենայի դարձնել այն հանգամանքին, որ մենք պետք է նայենք, քննարկենք բոլոր հարցերը, սկսած օրենսդրական դաշտից, որտեղ մասնավորապես Հայաստանում մենք խնդիրներ ունենք, վերջացրած այն բոլոր պրակտիկ գործընթացներով, որոնք արդեն բարեբախտաբար իրականացվում են։ Եվս մեկ անգամ ուզում եմ բոլորին շնորհակալություն հայտնել եւ բարի երթ այս հիանալի ձեռնարկին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ողջույնի համար խոսքը տրվում է Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության նախարար պարոն Նարեկ Սարգսյանին։ Հարգելի տիկին նախարար, հարգելի պարոն դեսպան, հարգելի հյուրեր եւ գիտաժողովի մասնակիցներ։ Ես անկեղծ ասած մանրամասը ծանոթացել եմ ներկայացված փաստաթղթերի հետ եւ շատ տպավորված եմ օնլայն հարցերի շրջանակով եւ այն հսկայական աշխատանքով, որը կատարվել է վերջին հատկապես 2-3 տարիների ընթացքում։ Ընդհանրապես բացի մշակութային ժառանգության խնդիրների պահպանման ուղղված հարցի կարևորությունից, նաև եւ նույնիսկ չնայած նրան, որ բազմաթիվ եւ հատկապես եվրոպացի, իտալացի մասնագետներ բազմաթիվ աշխատություններ ունեն նվիրված Հայաստան, Բյուզանդիա եւ Եվրոպա ճարտարապետական առնչություններին, կապերին, զարգացումներին, բայց այնուամենայնիվ կարծում եմ, որ նման գիտաժողովները եւ նման աշխատանքային ֆորմատի ստեղծումը հնարավորություն կտա ավելի լուրջ նայել այս խնդրին, ինչը մեկ անգամ եւս ցույց կտա մեր մշակույթի տեղը դիրքը այս շրջանի քաղաքակրթության մեջ։ Ես մի առիթով հիշում եմ, կարդացել եմ Թորամանյանի համեստ գնահատականը իր մասին, իր արած աշխատանքների մասին, առայն որ ես ընդամենը բացել եմ մի արահետ եւ դուք այն կդարձնեք լայնահուն պողոտա։ Ես վստահ եմ, որ այդ պողոտան կառուցողները այս դահլիճում են նստած եւ ես ձեզ հաջողություն եմ մաղթում։ Շնորհակալություն։
Խոսքը տրվում է Հայաստանի Հանրապետությունում Իտալիայի արտակարգ եւ լիազոր դեսպան Հայաստանի բարեկամ պարոն Ջովանի Ռիչուլիին։ Առանձնահատուկ ուզում եմ նշել Իտալիայի կառավարության դերակատարումը այս ծրագրում, այս ծրագրի իրականացման գործում։ Խնդրեմ, պարոն դեսպան։ Thank you very much, Madam Minister, Mr. Minister, distinguished guests and participants. I am very honored to be participating today in this important conference. Important because the issue of cultural heritage is a very important one. Preserving cultural heritage is not only a matter of memory, of identity, and each nation needs to discover and rediscover her own identity continuously, so to speak. But it's also an important issue because the memory is a matter of exchange with other cultures as well. Cultural heritage is perhaps the most simple, basic way of people for communicating with each other and sharing what they are, who they are, where they come from, and the paths they can lead together. Italy has always been very attentive to the preservation of cultural heritage. We have always cooperated very much over the world in many places, either through archaeological missions or dedicated programs. And I must say that in my career, I have seldom, if never, come across such an interesting and articulated program as the one that has been carried out here in Armenia, in the Republic of Armenia. The program, which has seen the National University cooperating with the Polytechnique of Milan and with the assistance and support of the Ministry of Culture of the Republic of Armenia, is truly an amazing feat. It has seen the two teams cooperating on an equal level with a lot of enthusiasm and efficiency. In these few words that I am saying, I must say that on one hand, I'm honored, I'm glad to be here. On the other hand, I'm also a bit sad because this is, let's say, a conference that is topping several years of cooperation. But I am confident that we will be finding ways of pursuing cooperation in the field of cultural heritage also in the future. At least this is my hope, my wish, and I shall strive to make this possible if I can. Thank you very much and best wishes to the conference. Հարգելի տիկին նախարար, գիտաժողովի հարգելի մասնակիցներ, հյուրեր, ուրախ եմ ողջունել ձեզ հայ մեծանուն ճարտարապետ Թորոս Թորամանյանի 150-ամյակին նվիրված պատմամշակութային ժառանգության պահպանություն խորագրով միջազգային գիտաժողովին։ Գիտաժողովին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ներկայացուցիչների մասնակցությունը ինքնին գնահատական է երկու հայկական հանրապետությունների միջև պատմամշակութային ժառանգության ոլորտում համագործակցության եւ կապերի ամրապնդման։ Հարկ է ընդգծել գիտաժողովի կազմակերպիչների բացառիկ ներդրումը տարբեր երկրների նախարարների, դասախոսների, ոլորտի պատասխանատուներին համախմբման գործում, ինչպես նաև պատմամշակութային ժառանգության պահպանության, արտերկրության մասին հանրության բոլոր զանգվածների տեղեկատվության բարձրացման տարբերության մեջ։ Հաշվի առնելով պատմամշակութային շրջանների առանցքային նշանակությունը սերունդների դաստիարակման եւ ազգային ինքնության պահպանության համար, Արցախի իշխանությունների մշտական հոգացության եւ ուշադրության կենտրոնում է գտնվում ինչպես հայկական, այնպես էլ այլ մշակույթներին պատկանող պատմական ժառանգությունը, որը գտնվում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարածքում։ Արցախում պետական բյուջեի միջոցներով ամեն տարի իրականացվում են հնագիտական պեղումներ, հուշարձանների ուսումնասիրման, դրանց կոնսերվացման եւ վերականգնման աշխատանքներ, ստեղծվում են պատմամշակութային արգելոցներ։ Իրենց բուն նպատակներից զուգահեռ իրականացվող աշխատանքները բարենպաստ պայմաններ են ստեղծում երկրում զբոսաշրջության զարգացման ուղղությամբ
որի նշանակությունը տնտեսության կայուն զարգացման համար անգնահատելի է։ Անհրաժեշտ է գիտակցել, որ հատկապես հակամարտությունների գոտիներում պատմամշակութային ժառանգության պահպանությունը շատ հաճախ պահանջում է ոչ միայն ազգային իշխանությունների, այլև բազմազան այլ ուժերի համախմբում, եւ այդ ուղղությամբ Լեռնային Ղարաբաղի իշխանություններն ակնկալում են այդ ոլորտում մասնագիտացված միջազգային, ինչպես նաև օտարերկրյա կազմակերպությունների ներգրավումը համամարտկային մշակութային ժառանգության մաս կազմող Արցախի հուշարձանների պահպանության իրականացման գործում։ Իր հերթին Արցախի կառավարությունը սկսել է Եվրոպայի ճարտարապետական ժառանգության պահպանության մասին, մշակութային եւ բնության համաշխարհային ժառանգության պահպանության մասին, ինչպես նաև հնագիտական ժառանգության պահպանության մասին կոնվենցիաներին Արցախի Հանրապետության միակողմանի միանալու գործընթացը։ Հարգելի ներկաներ, ավարտելով խոսքս թույլ տվեք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կառավարության անունից ողջունել գիտաժողովի մասնակիցներին, մաղթել արդյունավետ աշխատանք եւ եւս մեկ անգամ վստահեցնել, որ ԼՂ-ն պատրաստական է խորացնել միջազգային հանրության հետ համագործակցությունը հանուն մարդկային արժեքների պահպանությանը։ Շնորհակալություն։ Ես մի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պատմվածն է, որտեղ բնականաբար դա Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը եւ Հայաստանի Հանրապետությունը միասնաբար, որ մեր գործընկերները երբեմն չմոռանան, համատեղ մի պատմական տարածք են եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության 25 ամյակի դեպքում Խոսքը տրվում է Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարության զբոսաշրջության վարչության պետ պարոն Մեխակ Ապրեսյանին։ Գաղտնիք չէ, որ պատմամշակութային ժառանգության պահպանությունը Հայաստանի Հանրապետությունում հանդիսանում է մշակութային զբոսաշրջության գլխավոր գրավականը եւ կարծում եմ, որ իսկապես մշակութային զբոսաշրջությունը նաեւ երկրի տնտեսական զարգացման կարևորագույն ոլորտներից է։ Խնդրեմ։ Մեծահարկ տիկին նախարար, մեծահարկ պարոն նախարար, ձերդ գերազանցություն պարոն դեսպան, մշակույթի հարգարժան գործիչներ, հյուրեր, տիկնայք եւ պարոնայք, թույլ տվեք ողջունել ձեզ այս չափազանց կարևոր միջոցառման առթիվ, մաղթել արդյունավետ աշխատանք գիտաժողովի ընթացքում։ Այո, ես նորություն չեմ ասի, եթե նշեմ, որ զբոսաշրջությունը թերի կլինի առանց մշակույթի եւ իհարկե զբոսաշրջության դերը նույնպես շատ մեծ է մշակութային բազմազանության պահպանման, զարգացման, մշակութային արժեքների արժևորման, ճանաչման գործընթացում։ Շատ ուրախությամբ պետք է նշեմ, որ կարծես մենք բոլորս այս առումով ընդհանուր տեսլական, ընդհանուր պատկերացում ունենք եւ միտված ենք համագործակցելու այդ կարևորագույն նպատակների իրականացման շուրջ։ Հայաստանի համար հատկապես, երբ կարելի է ասել, գրեթե 1 քառակուսի կիլոմետրի վրա ունենք մեկ հուշարձան, առավելապես շատ կարևոր է եւ ես համոզված եմ մեր գործընկեր մյուս բոլոր երկրներում նույնպես շատ կարևոր է դրված այդ հարցը պահպանել մեր պատմամշակութային ժառանգությունը այն արդյունավետ օգտագործելու միջոցով օրենսդրության պահանջներին, պատմամշակութային ժառանգության պահպանման ուղղված նորմերին համապատասխան։ Ուրեմն մենք իրականում շատ գործ ունենք միասին անելու, համագործակցելու, ինչի կապակցությամբ ես բոլորիս հրավիրում եմ այո համագործակցությամբ եւ հաջողություն մաղթում։ Շնորհակալություն։ Հայաստանի Հանրապետության կառավարության նիստին մասնակցելու համար տիկին նախարարը հարգարժան եւ պարոն նախարարը պետք է մեկնեն
Երեք մեզ։ Շնորհակալություն։ Խոսքը տրվում է Երևան քաղաքի գլխավոր ճարտարապետ պարոն Տիգրան Բարսեղյանին, որը որպես ճարտարապետաշինարական համալսարանի ճարտարապետության ֆակուլտետի նախկին դեկան կանգնած է այս ծրագրի ակունքներում։ Խնդրեմ, պարոն Բարսեղյան։ Շնորհակալություն։ Հարգելի բարեկամներ, գոլեգաներ, հյուրեր, հարգարժան ներկաներ նախագահության, Երևանի քաղաքապետարանը հաճելիորեն պետք է նշեմ, որ դատապարտված է այս համագործակցությանը, քանզի անվիճելի է քաղաքապետարանի դերը, նրա մասշտաբը հանրապետության կյանքում, իսկ մեր կյանքի ենթատեքստում Հայաստանի նման հին մշակութային ավանդույթներ կրող երկրում Երևան քաղաքը իր պարտավորվածություններն ու իր անելիքը ըստ պատշաճի պետք է մատուցի ընդհանրապես եւ մասնավորապես այս եւ նմանատիպ միջոցառումներին։ Մեծ պատիվ է մասնակցել միջազգային հանրության հետ մրցակից լինելով եւ նրա հետ համագործակցելով մեր ժառանգությունը ըստ պատշաճի մատուցելու հանրությանը միջազգային մշակույթին նրանց տեղում այդ ներկապնակում արժանի տեղը ակնկալելով, ինչին մինչև հիմա մենք հավակնել ենք եւ պատվով տանում ենք այդ աշխատանքը։ Համատեղ, ինչպես նշվեց, մշակույթի նախարարության հետ, Արցախի մեր համակիցների հետ, Իկոմոս Հայաստան միության, ճարտարապետության թանգարանի եւ իհարկե բուհի հետ մեկտեղ, ինչպես նաև մեր իտալական բարեկամության այս հողի վրա սերտության հետ ակունքներ ունենալով, հին արմատներ ունենալով մեր նախնիներից, մեր ճարտարապետական առնչություններով, մենք այսօր ըստ պատշաճի կկրենք այդ աշխատանքը ի բարօրություն մեր ժողովրդի եւ ի բարգավաճումը մեր երկրի։ Երևանի քաղաքապետի Տարոն Մարգարյանի անունից նույնպես փոխանցում եմ ջերմ ողջույններ եւ պատրաստակամություն եւ մաղթում այս աշխատանքին բարի երթ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բարսեղյան, եւ ձեր անձնական ներգրավվածության եւ նաեւ քաղաքապետարանի այս գիտաժողովի կազմակերպման աջակցության համար նույնպես։ Խոսքը տրվում է ավարտական խոսքը տրվում է Ճարտարապետության եւ շինարարության Հայաստանի ազգային համալսարանի ռեկտոր պարոն Գագիկ Գալստյանին։ Խնդրեմ, պարոն Գալստյան։ Շնորհակալություն։ Հարգելի կառավարության անդամներ, հարգելի նախագահություն, հարգարժան Իտալիայի դեսպան, հյուրեր եւ տիկնակ եւ պարոնայք։ Օրինաչափ է, որ այսօր մեկնարկող գիտաժողովը նվիրված է նշանավոր ճարտարապետ Թորոս Թորամանյանին, որի հետազոտությունները հիմք են հանդիսացել Ալեքսանդր Թամանյանի կողմից նոր ազգային ճարտարապետական դպրոցի ստեղծման համար։ Մեր մեծերի կողմից ձևավորված ավանդույթները ներկայումս շարունակում են ճարտարապետության եւ շինարարության Հայաստանի ազգային համալսարանում, ձևավորելով նախադրյալներ այդ ոլորտի որպես երկրի այցեկարգ աշխարհին ներկայանալու համար։ Հայ-իտալական մշակույթի կապերի հարյուրամյակների պատմություն ունեն եւ դրանք ավանդաբար շարունակում են, ինչպես վկայում է նաեւ այս գիտաժողովը։ Այդ համագործակցության արդյունքներից մեկն է Միլանի պոլիտեխնիկի կրթական ծրագրով ճարտարապետություն եւ շինարարություն Հայաստանի ազգային համալսարանում իրականացված վարպետության դասընթացներն են, որոնք աննախադեպ են ոչ միայն համալսարանի, այլև Հայաստանի Հանրապետության մասնագիտական կրթության ոլորտում։ Տեսական դասընթացներն ուղեկցվել են գործնական արդյունավետ պարապմունքներով, այդ թվում Իտալիա կատարած երկշաբաթյա ուսումնական այցի շրջանակներում։ Ընդհանուր առմամբ 39 ուսանող ավարտել է դասընթացները եւ հաջողությամբ պաշտպանել
ավարտական աշխատանքներ։ Շրջանավարտները տրամադրվել է վկայականներ, ճանաչվելու ինչպես Հայաստանում, այնպես էլ Իտալիայում։ Իտալական կողմը համաձայնին է տրամադրել մասնագիտական գրականություն, հուշարձանի չափագրության եւ ախտորոշման արդիական սարքավորումներ, որոնց հիման վրա կազմավորվել է ուսումնագիտական կենտրոն։ Հայաստանի համաձայնի գիտական խորհրդի որոշմամբ այն կրելու է անվանի գիտնական հայ ժողովրդի մեծ բարեկամ երջանկաշիշատակ Անդրիանո Ալպագո Նովելլոյի անունը։ Վերջին 2 տարվա արդյունավետ համագործակցության համար շնորհակալություն ենք հայտնում Իտալիայի արտաքին գործերի նախարարությանը, Հայաստանի Հանրապետությունում Իտալիայի դեսպանությանը, Հայաստանի Հանրապետության մշակույթի, գիտության եւ կրթության նախարարություններին, Միլանի պոլիտեխնիկի ղեկավարության ու դասախոսական կազմին։ Ծրագրի իրականացման գործում ունեցած նշանակալի ներդրման համար Միլանի պոլիտեխնիկի պրոֆեսորներ Մաուրիցիո Բորյանին եւ Ֆրանչեսկո Աուջելին ճարտարապետություն եւ շինարարության Հայաստանի ազգային համալսարանի գիտական խորհրդի որոշմամբ շնորհվել է համալսարանի պատվավոր դոկտորի կոչում։ Իսկ Գանե Կազնատին պարգևատրել Արթուր Թարխանյանի մեդալով։ Համոզված ենք, որ ծրագրի իրականացման ընթացքում Միլանի պոլիտեխնիկի հետ ձևավորված գործընկերային հարաբերությունները լավ հիմք են ստեղծվել հետագա արդյունավետ համագործակցության համար։ Վերջերս Վենետիկում մեր համալսարանի նախաձեռնությամբ կայացավ Հայաստանի ճարտարապետական եւ մշակութային ժառանգության պահպանում եւ վերականգնում խորագրով գիտաժողովը, որի արդյունքում համաձայնություն ձեռք բերվեց հաջորդ գիտաժողովն անցկացնել 15 թվականի մայիսին Վենետիկում։ Սիրով հրավիրում ենք մասնակիցներին միանալու այդ համաժողովին։ Եվս մեկ անգամ շնորհակալություն հայտնելով գիտաժողովի մասնակիցներին, մաղթում ենք արդյունավետ աշխատանքներ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Գալստյան։ Այսպիսով ողջույնի խոսքերը ավարտեցին եւ կուզեմ հակիրճ ներկայացնել հետագա մեր ընթացքը աշխատանքների։ Ավարտին է մոտենում Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության եւ Իտալիայի արտաքին գործերի նախարարության միջև 2011 թվականի ապրիլի 6-ին ստորագրված աջակցություն հայկական հաստատություններին տեղական մշակութային ժառանգության պահպանության եւ ամրակայման համար տեխնիկական համաձայնագրի շրջանակներում իրականացվող համագործակցության ծրագիրը։ Ծրագիր, որը խիստ արժեքավոր ներդրում է հայկական պատմամշակութային ժառանգության պահպանության, դրանում երիտասարդության ներգրավվածության մեծացման ոլորտը միջազգային լավագույն փորձի հիման վրա զարգացնելու գործում։ Ձեռքբերումներից կարելի է համարել ծրագրի արդյունքում տարբեր պետական կազմակերպությունների հիմքի վրա մշակութային ժառանգության վերականգնման մի շարք լաբորատորիաների հիմնադրումը, զարգացումը։ Ծրագրի շրջանակում Հայաստան են բերվել հուշարձանների ուսումնասիրման եւ վերականգնման գործում կիրառվող բազմաթիվ գործիքներ ու սարքավորումներ, որոնք ծրագրի ավարտին հատկացվում են տեղական հաստատություններին։ Եվ ինչպես արդեն նշվեց, ծրագրի կարևորագույն առաքելություններից էին Երևանի ճարտարապետության եւ շինարարության պետական եւ Միլանի պոլիտեխնիկական համալսարանների համագործակցությամբ ընթացող վարպետության դասընթացները։ Այս ամենի մասին ավելի մանրամասն եւ բովանդակալից կխոսի հայ-իտալական Գանե Կազնատին, ծրագրի համակարգող ճարտարապետ։ Խնդրեմ, Տիկին Կազնատին։ Okay. I prepared the presentation in Armenian, but I will speak in English, so I hope it will be easy for all to understand. First of all, I would like to thank you, Mr. Ambassador, Mr. Vice Ministers, and all the people that came here to join our conference. And I would like to thank all the people that work for this project and for the conference, for the organization of the conference. In particular, the two Gohars that worked very hard in these days.
I would like to present now in few words, because after I will have the chance to present better the project. Now in few words, I would like to have like a toast, because we are closing this project and we are hoping to take also the basis for further collaboration and further projects. And in Armenia, the former Vice Minister of Culture explained to me the tradition of genats, of the toast. And I want to toast to this project and to all following Armenian tradition. The first toast is always to the homeland. So I feel I have two homelands. I have Italy and Armenia. So I have born in Italy, but my grandfather was Armenian, and I feel this region. And also, Italy and Armenia had links that date back from very old times. For the 3rd, 2nd century after Christ, we have traces of Armenian presence in Italy. And the first Armenian book was printed in Italy. We have San Lazzaro Island. I mean, the links between our countries are very strong. I would like also to have a toast for our fathers, because, some of you may know that all the work of Italian experts and also the Politecnico di Milano started in Armenia 50 years ago by Adriano Alpago Novello, that was invited in Armenia by Armen Zarian, that came from Rome to Armenia, and from that started a very long collaboration, and started the idea to work not in Armenia but with Armenians. So that is a big difference that we feel, and we want to continue this tradition to work always in collaboration with our Armenian friends. Alpago Novello was very proud to be named Alpagian because he really was very friendly and very near to Armenian friends. So since 50 years, the Centro Studi e Documentazione della Cultura Armena, that was founded by Alpago Novello and my grandfather, Onik Manoukian, started in collaboration with Politecnico di Milano to organize publication studies, and also after the earthquake, some restoration works. The third toast is always to women, and so I would like also to have a toast for the women, because, well, first of all, our Armenian Ministry of Culture and the Vice Ministry of Culture are two nice women with whom we work very well, with whom we have a very good relationship, and so I would like. But also we had a lot of teachers, women, a lot of students, and also the organizers of the conference are women. So I think it would be appropriate also for them. Then we come to the menu. The menu is our project. That is a project that was, as Mrs. Samuelian already said, is based on a technical agreement between Armenian Ministry of Culture and Italian Ministry of Foreign Affairs. The implementing agency is the Politecnico di Milano, that is also co-financing with the 30% of the funds. It's a quite huge project compared with the project we were used to work with, because the amount involved is more than €1 million. It lasted nearly 3 years, and during these years we had 51 professors and experts from Italy that came in Armenia 1 up to 4 times, because all the people was very happy to go here. We had 23 students that came in Italy, and we will have 7 Armenian experts coming in Italy for stage or study tours. And about 160,000 euros of equipment, materials and tools have been donated to laboratories and museums of Armenia. The core of our project is education that have been performed in
near the university, the Armenian University of Architecture and Construction, that gave a very big help to our project. Our collaboration was very successful. We were very happy to work with them, and they gave us also the chance to have the central office of the project that we hope will stay for further collaboration, to be the basis. We will donate to them a lot of books to have a library, and we hope that the 56 students that were educated in the ambit of our project will continue to work and collaborate with the university. So in the next days, you will see our students, some of our students will present their work, and all of them will receive the diploma for their work. The project also, we didn't want to train only for some specific topic. So our idea was to train to the methodology. So our methodology is multidisciplinary and interdisciplinary. So we organized 13 courses that made the occasion to people to meet from different experts. So we started to study a site, Aruj archaeological site and basilica, and the study involved architectural study surveys, but we also had courses for archaeologists, and we have our architects working with the archaeologists. After the excavations, we had the restorers working with the archaeologists. We have two kinds of restorers. The restorers that help the archaeologists to distinguish which are the objects that need urgent repair work, and which are the objects that they can collect, study, and then pass to the restorers. And we had also a course for the consolidation and preservation of the walls and the architecture on what came out from the excavation. So we left the site with all preserved, and also with people that learned how to do it. And then, as in Aruj we have the fresco, we had also experts teaching how to restore frescoes. We have courses for museologists, and giving a whole idea, a comprehensive idea of what is preservation, cultural heritage preservation in all the field and at all the level, because we trained also we trained also the workers. We had the chance to have from the Ministry of Culture the suggestion to work on two very interesting sites. Were chosen Kobayr Ravank, the monastery of Kobayr in Lori region, and Aruj Basilica, an archaeological site. Both are sites very interesting, and both involved a lot of disciplines. In Kobayr we have also geology, that is a discipline that it's really needed to be connected with architectural studies, as the preservation of the basilica is strictly connected with the preservation of the whole mountain. Beside the courses, we had also other kind of activities, consultancies, publications, and also communication, because we want to raise awareness about the importance to preserve the heritage in Armenia. And and all over in the world, because Italy and Armenia has the same problem, that always culture is underfinanced. So I think it's important to understand. I'm very, very happy that we have here somebody from a very important person from the Ministry of Economy, because the cultural preservation is something that has to be strictly connected also with these disciplines. And I think that is very much important to organize a collaboration between the two ministries in order to have new ways of organizing sustainable tourism, and to find in tourism a source for the monument conservation, and not something that exploit monuments. So
I think it's very important, and I think in the round table at the end of the conference, I hope we will have the chance to speak about this topic that I think is very important. One of the other important works that have been done during the project in strict collaboration with the Ministry of Culture and upon their request is to create a GIS-based database for monument cataloring and organization that will act also as a risk map, because also the geologic map will be linked with the catalogation of the monuments. We will have in the afternoon Mrs. Rombola that will explain in detail this project, and I very much hope that the ministry will continue to work on this. The project gave the computer, the software, and the technical assistance, so now it's up to them to continue to have people working on it, because it's a huge work, but I think very useful for Armenia. And, well, I would like to end with the future generation. So the toast is also end with the toast of future generation of our sons, that are all the people that had education in our project, our wonderful students. Many of them are very good, and I hope they will continue to work in Armenia, and they will continue to work in their field of study. I understand and I know that it's quite difficult to work in this field in this moment, but I hope they will have the energy to build up a new future for Armenian monuments. Thank you very much. Շնորհակալություն Տիկին Կազնաձի։ Շարունակելով հայկական ավանդույթը, ազգային ավանդույթը, որ պետք է անպայման կենացին պատասխանել, ասեմ, որ առանց Տիկին Կազնաձի շահ գրգիր աշխատանքային մոտեցման մշտական այս ծրագիրը երևի թե այսպիսի հաջողություն մեծ չունենար, մեծ է իր ավանդը, բայց նաև կուզենայի նշել հատուկ այն բոլոր կազմակերպությունները եւ գերատեսչությունները, որոնք իրենց նշանակալի դերակատարումն են ունեցել, անշուշտ կրթության եւ գիտության նախարարությունը շեշտվեց արդեն համալսարանի ճարտարապետության եւ շինարարության համալսարանի դերակատարումը, բայց նաեւ մի շարք հիմնարկություններ, այստեղ տեսնում եմ պատմության թանգարանի տնօրենին, ողջունում եմ եւ շնորհակալություն հայտնում ծրագրի աջակցության համար, պատմամշակութային ժառանգության գիտահետազոտական կենտրոնին եւ Էրեբունի պատմահնագիտական արգելոց թանգարանին։ Տիկին Կազնաձին ակնարկեց իր խոսքի մեջ երիտասարդների աշխատանքի վերաբերյալ իսկապես 37 ճարտարապետ ուսանողներից ծրագրի սկզբին Տիկին նախարարը խոստացել էր, որ առնվազն 1 հոգի անպայման նախարարության համակարգում աշխատանք կգտնի, արդեն 4-ն են եւ կարծում եմ, որ շարունակել է լինելու գործընթացը, ամեն դեպքում մաղթում եմ երիտասարդներին, որ նաեւ մասնագիտական իրենց նախագծման ուրեմն աշխատանքները չմոռանան։ Շարունակելով մեր աշխատանքը, ուզում եմ խոսքը տրամադրել պատմամշակութային ժառանգության գիտահետազոտական կենտրոնի փոխտնօրեն պարոն Գորուն Ղաֆադարյանին, որը ամեն դեպքում չմոռանանք հիմնական բաղադրիչը նաև մեր գիտաժողովին կներկայացնի Թորոս Թորամանյանի կյանքն ու գործունեությունը։ Խնդրեմ, պարոն Ղաֆադարյան։ Մոտ 40 տարվա կյանքի ճանապարհ էր անցել արդեն շինարար ճարտարապետ Թորոս Թորամանյանը, երբ հանգամանքների բերումով, թերևս ճակատագրի կոչով իր հետագա կյանքը մոտ 3 տասնամյակ մոլեռանդորեն նվիրեց հայկական ճարտարապետության պատմության ուսումնասիրությանը։ Հայաստանում տարբեր գիտարշավների կազմում եւ առանձին ուղևորությունների ընթացքում նա պեղել, չափագրել, լուսանկարել եւ հետազոտել է հարյուրավոր հուշարձաններ, որոնցից շատերը հետագայում մասամբ կամ ամբողջովին ավերվել են, պահպանվել են միայն այդ վավերագրերը, որոնք այժմ անգնդահատելի սկզբնաղբյուր են հետազոտողների, նորոգողների եւ վերականգնողների համար։ Թորոմանյանն իր իսկ կատարած տեղային մանրակրկիտ հետազոտությունների եւ վավերագրումների հիման վրա առաջին անգամ ուրվագծել է հայկական ճարտարապետության ձևավորման եւ զարգացման ժամանակագրական պարբերացումը, տիպաբանական տարբերակումը,
սահմանել դրանց կառուցվածքային ոճական առանձնահատկությունները, կատարել համեմատական վերլուծություններ ժամանակագրական եւ տարածքային առումներով։ Այսպիսով պատկերավոր կարելի ասել, որ հայկական ճարտարապետության գիտական ուսումնասիրության սկզբնավորումը Հայաստանում եւ Թորոմանյան գիտնական անձը տարեկից են, առավել է երկվորյակներ եւ սերտորեն առնչվում են եւ պայմանավորված են միմյանցով։ Համոզված եմ, որ այս ամենը նոր չէ մեր գիտաժողովի մասնագետների համար, սակայն այսօր մենք նշում ենք մեծ գիտնականի ծննդյան 150-ամյակը եւ առաջարկում եմ ձեզ հարգելի մասնակիցներ մեկ անգամ եւս մտովի եւ համառոտ ուղեկցել նրան իր դժվար, բայց շատ արգասավոր կյանքի ընթացքում։ Հարկ եմ համարում նշել, որ կենսագրական այս ակնարկի համար հիմք են եղել Կարող Աֆադարյանի, Վարազդատ Հարությունյանի եւ հատկապես Նուբար Պապուխյանի աշխատությունները Թորոս Թորամանյանի կյանքի եւ գործունեության վերաբերյալ։ Թորոս Թորամանյանը ծնվել է 1864 թվականի մարտի 18-ին Արևմտյան Հայաստանի Շապին-Գարահիսար քաղաքում, այժմ Թուրքիայի Համանուն գավառի կենտրոն, որտեղ եւ ստացել է նախնական կրթությունը։ 20 տարեկան հասակում մեկնել է պոլիս եւ զբաղվել քարգործությամբ, հյուսնությամբ։ 1888 թվականին ընդունվել է տեղի կայսերական գեղարվեստի վարժարանի ճարտարապետական բաժինը, 5 տարի անց ավարտելով այն որպես շինարար եւ ճարտարապետ իր նախագծով կառուցել է պալատ եւ ամառանոց։ 1895 թվականին Պոլսում սկսված հայկական ճարտերի պատճառով մեկնել է Բուլղարիա, սկզբում Սոֆիա, այնուհետև Վառնա, որտեղ նախագծել եւ կառուցել է 1 տասնյակ հասարակական եւ բնակելի շինություններ, ինչի համար քաղաքապետարանը նրան շնորհել է պատվո վկայական։ 1900 թվականին հանգամանքների բերումով ստիպված է եղել տեղափոխվել Ռումինիայի Գալաց քաղաքը, որտեղ կար արդեն հայկական համայնք իր հոգևոր եւ մշակութային կյանքով։ Կարճ ժամանակ անց իր խաթարված առողջությունը վերականգնելու համար եւ բժիշկների խորհրդով նա մեկնել է ճամփորդական շրջակայություն։ Պարսկաստան, Փոքր Ասիա, Սիրիա, Եգիպտոս, Հունաստան, Իտալիա, հանգամանորեն ծանոթացել է այդ երկրների պատմության եւ մշակույթի հուշարձաններին։ Այնուհետև 1902 թվականին գնացել է Փարիզ իր մասնագիտության մեջ կատարելագործվելու նպատակով, որպես ազատ ունկնդիր դասախոսություններ լսել Սորբոնի համալսարանում, աշխատել գրադարաններում, այցելել թանգարաններ։ Թորոմանյանի դեպի հայկական ճարտարապետությունը եւ արվեստը կողմնորոշման մեջ առաջին ուղենիշի դեր եւ մեծ ազդեցություն է ունեցել բանասեր հանդեսի խմբագիր փարիզաբնակ հայագետ պատմաբան Կարապետ Բասմաջյանը, որը հեղինակ էր մի շարք աշխատությունների, այդ թվում Զվարթնոցի տաճարի վերաբերյալ։ Նա ծրագրել էր իրագործել հետազոտական մի գիտարշավ դեպի Անի եւ այդ գաղափարով ոգևորել էր Թորոմանյանին։ Այդ գիտարշավի պատեհ առիթով Թորոմանյանը 1903 թվին եկել է Անի, հրապուրվել ավերակ, բայց վեհաշոկ հուշարձաններով, գտել իր կյանքի գործը եւ մնացել է Հայաստանում մեկ ընդմիշտ։ 1904 թվականին Խաչիկ Վարդապետ Դատյանը, որ պեղումներ էր կատարում Էջմիածնի Զվարթնոց եկեղեցու ավերակներում, Թորոմանյանին հրավիրել է տաճարը չափագրելու եւ վերակազմության փորձ կատարելու նպատակով։ Այդ մանրակրկիտ աշխատանքը նա կատարել է հմտությամբ, խորաթափածությամբ եւ 1 տարի անց արդյունքը հայկական միջնադարյան ճարտարապետության ամենաբարդ երաստիճան հորինվածքով հուշարձանի վերակազմությունը անհրաժեշտ հիմնավորումով հրատարակել է Թիֆլիսի մուրճ ամսագրում։ Նույն 1904 թվականի ամռանը Թորոմանյանը վերադարձել է Անի, մասնակցելու Պետերբուրգի համալսարանի պրոֆեսոր Նիկոլայ Մարի ղեկավարությամբ կատարվող պեղումներին, որտեղ ընդգրկված են եղել ժամանակի նշանավոր մի շարք մասնագետներ։ Անում աշխատած տարիները եղել են նրա կյանքի ամենաարգասավոր ժամանակաշրջանը։ Նա հետազոտել, մանրամասն չափագրել, վերակազմել է հսկա քաղաքի պարիսպները, Մայր տաճարը, Գատկաշեն, Տիգրան Հոնենցի, Աղջկաբերդի, Հովվի եկեղեցիները, Ախորյան գետի կամուրջը եւ այլն։ Դրանցից մի քանիսում կատարել է մասնակի ամրացման եւ նորոգման աշխատանքներ։ Մարի բացակայության դեպքում առժամանակ ղեկավարել է Աշոտյան պարիսպների, Առաքելոց եւ Գատկաշեն եկեղեցիների Սարգսի պալատի պեղումները։ Այդ ընթացքում 1907-8 թվականներին
ինքնուրույն հետազոտություններ, վավերագրումներ կատարել Անիի մոտակա երերուքի եւ դեկորի տաճարներում, Վաղշրջանի եւ միջնադարյան այլ հուշարձաններում։ 1905-1917 թվերին լույս են տեսել Թորոմանյանի մի շարք աշխատությունները Հովի եկեղեցու, դեկորի տաճարի, Անիի արքունական ապարանքի եւ ընդհանրապես հայկական ճարտարապետության պատմության խնդիրների վերաբերյալ։ Անիի հուշարձանների չափագրությունները եւ վերակազմությունները Մարը ընդգրկել է իր հաշվետու զեկուցումներում եւ աշխատություններում եւ ամեն առիթով դրվատանքի խոսքեր ասել Թորոմանյանի իր բնորոշմամբ ճարտարապետական հուշարձանների լեզվի իր առաջին ուսուցչի վերաբերյալ։ 1909 թվականին Պետերբուրգի գիտությունների կայսերական ակադեմիայի պատմաբանասիրական բաժանմունքի հատուկ հանձնաժողովը քննարկել է Թորոմանյանի հերակա զեկուցումը գծագրական հարուստ նյութերով հանդերձ, նշել դրանց գիտական եւ գեղարվեստական բարձր արժեքը, համարելով չափազանց օգտակար գիտության եւ արվեստի համար։ 1913 թվականին կապ է ստեղծվել ավստրիացի բյուզանդագետ պրոֆեսոր Յոզեֆ Ստժգովսկու եւ արդեն Հայաստանից դուրս ճանաչում գտած Թորոմանյանի միջև։ Ստժգովսկին 1890 թվականին արդեն եղել էր Հայաստանում, աշխատել Էջմիածնի մատենադարանում, որոշ պեղումներ կատարել Զվարթնոցում, գրել աշխատություն Էջմիածնի ավետարանի վերաբերյալ։ Նրան հետաքրքրում էին արևելք-արևմուտք մշակութային փոխազդեցությունները եւ ակնկալում էր Թորոմանյանի միջոցով գտնել հավաստի վավերագրեր այդ հարցերի վերաբերյալ։ Թորոմանյանը հրավիրվել է մասնակցելու Վիեննայի համալսարանի արվեստի պատմության ինստիտուտի 1913 թվականի սեմինարին, որտեղ նրա հաղորդում արժանացել է լավագույն աշխատության համար սահմանված մրցանակին։ Համաձայնություն էր կայացել Ստժգովսկու հետ համատեղ կազմել եւ հրատարակել հայկական ճարտարապետության վերաբերյալ մեծ աշխատություն։ Կնքվել էր համապատասխան պայմանագիր 10 տարի ժամկետով։ Այդ ընթացքում Թորոմանյանի նյութերը պետք է մնային Վիեննայում եւ համալրվեին։ Առաջին համաշխարհային պատերազմը խանգարել է այդ ծրագրի լիակատար իրականացմանը եւ 1918 թվականին Թորոմանյանի նյութերի լայն օգտագործմամբ լույս է տեսել Յոզեֆ Ստժգովսկու հայերի ճարտարապետությունը եւ Եվրոպան ստվարած ծավալ երկաթորյակը։ Հեղինակը գրքի ներածությունում եւ այլ առիթներով երախտագիտությամբ նշել է Թորոմանյանի ունեցած անփոխարինելի դերը աշխատությունը կազմելու գործում, նրան անվանելով Հայաստանի արվեստի իսկական ռահվիրա, որի աշխատությունների կողքին ամեն ինչ ետին պլան է մղվում։ Գրքի հրատարակումից տարիներ անց միայն Հայաստանի կառավարության միջամտությամբ Թորոմանյանին հաջողվել է ետ ստանալ Վիեննայում թողած իր գծագրերի մեծ մասը։ 1918-20 թվերին Հայաստանի առաջին հանրապետության ժամանակաշրջանում Թորոմանյանը նշանակվել է Անիի հնությունների հսկիչ, այնուհետև Հայաստանի հնությունների պետական պահպանության կոմիտեի գեղարվեստական հին հուշարձանները հսկող բաժնի ճարտարապետ։ Բնակվել է Ալեքսանդրապոլում, Անի գյուղում, գիտարշավների կազմում մասնակցել է Շիրակի հուշարձանների պետական հաշվառման եւ քարտեզագրման աշխատանքներին։ Հեղափոխությունից հետո 1921-1923 թվականները աշխատել է Էջմիածնի գիտական ինստիտուտում, այնուհետև Հայաստանի հնությունների պահպանության նորաստեղծ կոմիտեում ճարտարապետության ակադեմիկոս Ալեքսանդր Թամանյանի գլխավորությամբ, որի հետ նա ուներ սետ բարեկամական հարաբերություններ եւ պաշտոնապես նրա արվեստանոցի գիտական խորհրդատուն էր ստեղծագործական ոճական հարցերում։ 1931-32 թվականներին Թորոմանյանը մասնակցել է Վաղարշապատի եւ ղեկավարել Գեղարդաձորի հնագիտական պեղումները։ Իր գիտելիքներով եւ փորձով մեծ չափով նպաստել է հուշարձանների պահպանության նորոգման հարցերով զբաղվող տարբեր գիտարշավների եւ հանձնաժողովների աշխատանքներին։ Թորոս Թորամանյանը մահացել է 1934 թվականին մարտի 1-ին 70 տարեկան հասակում եւ հանգչում է Երևանի Կոմիտասի անվան զբոսայգու պանթեոնում։ Ի հիշատակ մեծ ճարտարապետի եւ գիտնականի Երևանի Պուշկինի փողոցում վերջին տարիներին նրա ապրած շենքի առջև կանգնեցվել է հուշակոթող։ Նրա անունով է կոչվել Երևանի Էրեբունի վարչական տարածքի փողոցներից մեկը։ Նրա բազալտե կիսադրին դրվել է Զվարթնոց հուշարամալիրի պատմական մուտքի մոտ։ Հայաստանի գիտությունների ակադեմիայի նախագահությունը սահմանել է Թորոմանյանի մրցանակ եւ հուշամեդալ
որ շնորհվում է հայկական ճարտարապետության պատմությանը նվիրված լավագույն աշխատությունների հեղինակներին։ Ճարտարապետ Միքայել Մազմանյանը մամուլում հրատարակած իր մի հոդվածում հիշում է Թորոմանյանի համեստորեն ասված մեկ խոսքը, այստեղ հնչեց այդ խոսքը արդեն։ Ես մի արահետ եմ բացել միայն, որ պետք է դարձնել պողոտա։ Թվում է այսօր քայլում ենք արդեն այդ պողոտայով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ղաֆադարյան, գեղեցիկ զեկույցի համար։ Տեղեկացնեմ գործընկերներին, որ ստեղծված է հոբելյանական կառավարական հանձնաժողով, պարոն վարչապետի գլխավորությամբ, Տարին Թորոմանյանական է եւ հատկանշական է նաեւ, որ մեծանուն ճարտարապետի հոբելյանը ներառված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի 2014-2015 հոբելյանական միջոցառումների օրացույցում։ Այսպիսով մենք ավարտեցինք մեր հանդիսավոր բացումը գիտաժողովի, այժմ մի փոքր սուրճի ընդմիջում կես ժամ, այնուհետև 11:45 կշարունակենք մեր աշխատանքները, որից հետո երկու զեկուցում ուրեմն կլսենք եւ այնուհետև ուրեմն հյուրերի համար գրանցված հյուրերի համար երկու լեզվով իտալերեն եւ անգլերեն մատենադարանը մեզ ցանկություն է հայտնել ուրեմն տնօրինությունը էքսկուրսիա անցկացնի, կարող է գրանցվել կազմկոմիտեի մոտ եւ 1:30 ճաշ, որից հետո նիստերը ուրեմն կշարունակվեն արդեն ազգային գրադարանում, հիշեցնեմ Հասցեն Տերյան 72 գլխավոր մասնաշենքը, Թամանյանական ուրեմն շենքը կշարունակվի 15:30 նիստերը այնտեղից, ծրագրերը բոլորը ունեք, եթե ոչ առաջին հարկում։ Ուրեմն հիմա սուրճի ընդմիջում կես ժամից նորից այս դահլիճում։ Շնորհակալություն։ Շարունակում ենք ուրեմն մեր գիտաժողովի աշխատանքները, լիագումար նիստը եւ այս հակիրճ փոքր ուրեմն թեմայի անվանումն է փոքր, որովհետև երկու զեկուցում է ընդամենը ներառված, վերականգնումը Հայաստանում, անցյալը, ներկան եւ ապագան։ Դուք ձեր փաթեթներում ունեք ծրագրեր հայերեն եւ անգլերեն համապատասխան ուրեմն իրենց բովանդակային ամբողջ կազմակերպչական նկարագրությամբ բոլոր ուրեմն տևողություններից սկսած զեկուցումների ամեն ինչը գրված է։ Եթե հարցեր լինեն, նորից եմ ասում, կազմկոմիտեն, որ ամեն անգամ լինելու է հետագայում էլ ազգային գրադարանի առաջի հարկում նստած աղջիկներին կարելի է մոտենալ եւ յուրաքանչյուր հարցով դիմել։ Շնորհակալություն։ Ուրեմն առաջի զեկուցման թեման պատմամշակութային հուշարձանների պահպանման հիմնախնդիրները Հայաստանում։ Հայաստանի Հանրապետության անկախացումից հետո մեր երկրում ստեղծվել էր այնպիսի իրավիճակ, որի պայմաններում թեև գործում էին բնակավարի հետ անմիջական կապ ունեցող ԽՍՀՄ մի շարք իրավական նորմեր եւ օրենքներ, սակայն դրանցից շատերը կորցրել էին իրենց ուժը կամ չէին համապատասխանում նոր ձևաչափին, նոր ձևավորված օրենսդրական դաշտին ու միջազգային համաձայնագրերին, որոնց միացել էր Հայաստանի Հանրապետությունը։ Միևնույն ժամանակ պետական սեփականություն հանդիսացող հողերի օտարման սեփականաշնորհման գործընթացը, հողատերերի նոր խավի ձևավորումը, վերջինիս կողմից տարաբնույթ հողային աշխատանքների կատարումը, որոնք չէին վերահսկվում պետության կողմից, լուրջ խնդիրներ էին ստեղծում հուշարձանների պահպանության բնագավառում։ Հետևաբար առաջին օրենսդրական նախաձեռնությունները բնականաբար պետք է նպատակաուղղված լինեին պատմության եւ մշակույթի անշարժ հուշարձանների պահպանության, հաշվառման, վերականգնման, օգտագործման եւ հանրահռչակման գործընթացները սահմանող կանոնակարգող օրենսդրական ակտերի մշակմանը։ Տարիների ընթացքում կատարված աշխատանքի արդյունքում 1998 թվականին ընդունվում է պատմության եւ մշակույթի անշարժ հուշարձանների ու պատմական միջավայրի պահպանության եւ օգտագործման մասին, 2002 թվականին մշակութային օրենսդրության հիմունքների մասին, 2003 թվականին Հայաստանի Հանրապետության պետական սեփականություն համարվող եւ օտարման ոչ ենթակա պատմության եւ մշակույթի անշարժ հուշարձանների մասին օրենքները։ Կառավարությունը 2002 թվականի
իր որոշմամբ հաստատում է պատմության եւ մշակույթի անշարժ հուշարձանների պետական հաշվառման, ուսումնասիրման, պահպանության, ամրակայման, նորոգման, վերականգնման եւ օգտագործման, 2005 թվականի իր որոշմամբ պատմության եւ մշակույթի անշարժ հուշարձանների տեղափոխման, իդեպ 2013 թվականի դեկտեմբերին լրացում կատարվեց այս կարգում, շատերը գիտեն եւ ավելացվեց փոփոխման եզրույթը, բացատրելով ամբողջ այդ գործընթացը։ Եվ 2005 թվականին պատմության եւ մշակույթի անշարժ հուշարձանների պետական կադաստրի վարման կարգերը։ 2002-2007 թվականներին Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից հաստատվում են նաև Հայաստանի Հանրապետության 10 մարզերի եւ Երևան քաղաքի պատմության եւ մշակույթի անշարժ հուշարձանների պետական ցուցակները եւ Հայաստանի Հանրապետության պետական սեփականություն համարվող եւ օտարման ոչ ենթակա պատմության եւ մշակույթի անշարժ հուշարձանների պետական ցուցակը։ Այդ տարիներին ստեղծվել է նախադեպը չունեցող ու միասնական սկզբունքով ստեղծված կարևորագույն փաստաթուղթ, որտեղ ընդգրկված է Հայաստանի Հանրապետության տարածքում պահպանված պատմության եւ մշակույթի 24225 հուշարձան, 7327 տարածքային պահպանական միավորումներով։ Համեմատության համար նշենք, որ խորհրդային Հայաստանի 1988 թվականի վերջին հաշվառումով ընդամենը 15000 հուշարձան կար ցուցակում։ Պետական ցուցակների կազմումից հետո ժառանգության պահպանության գործընթացի կազմակերպման համար ելակետային կարևորագույն փաստաթղթերից է նաև պետական ցուցակներում ընդգրկված հուշարձանների վավերագրերը։ Գույքագրման արդյունքում հստակեցվել է, որ համակարգում 24225 հուշարձաններից 19615-ը ունեն հին կամ նոր ձևաչափի վկայագրեր եւ նշված տարիների ընթացքում 2006-ից մինչ այսօր նոր ձևաչափով կազմվել են շուրջ 3100 նոր վկայագիր ու հաշվառման քարտ։ Զուգահեռաբար մեծ ծավալի աշխատանքներ են տարվել եւ այժմ էլ շարունակվում են հուշարձանների պահպանական գոտիների կազմման ուղղությամբ։ Նոր ձևաչափով կազմվել եւ հաստատման են ներկայացվել շուրջ 2700 պահպանական գոտու նախագիծ, որոնցից սահմանված կարգով հաստատվել է այս պահին 2100-ը։ Ինչ վերաբերվում է Երևանին, ապա հաստատված ցուցակի հիման վրա մշակվել է քաղաքի պատմության եւ մշակույթի հուշարձանների պահպանության հիմնավորման նոր նախագիծը, որի առանձին մաս է կազմում 2010 թվականի մշակույթի նախարարության կողմից հաստատված հուշարձանների պահպանական գոտիները։ Հուշարձանների պահպանության, վերականգնման եւ օգտագործման գործընթացները կանոնակարգելու նպատակով վերջին տարիներին բավականին աշխատանքներ են իրականացվել նախարարության կողմից բնագավառին առնչվող իրավական դաշտի կանոնակարգման, ենթաորենսդրական այլ ակտերի կազման եւ լրամշակման ուղղությամբ։ Ժամանակի սղության պատճառով, եթե հետաքրքիր է, առանձին կարելի է տրամադրել բոլոր հետաքրքրվածներին, չեմ նշի բոլորը։ Ներկայացնելով պատմամշակութային անշարժ հուշարձանների պահպանության բնագավառը, պետք է նշենք, որ հանրապետությունում այն ունեցել է զարգացման մի քանի փուլեր, եւ այս առումով կարելի է հիմնարար համարել ԽՍՀՄ Մինիստրների խորհրդի 88 թվականի հունիսի որոշումը, որն անդրադառնում է բնագավառի բոլոր ոլորտներին։ Ստեղծվում են ինքնուրույն հաշվեկշռով 3 հիմնարկներ, նախագծային ինստիտուտ, հուշարձանների վերականգնման տարածքային արվեստանոցներ։ Բնագավառի բնականոն զարգացման գործընթացը դանդաղեց, իսկ առանձին դեպքերում դադարեց ընդհանրապես 1988 թվականի երկրաշարժից հետո, երբ հանրապետությունում ստեղծված քաղաքական, սոցիալ-տնտեսական իրավիճակի փոփոխման արդյունքում։ Պետական հիմնարկներից շատերը մատնվեցին անգործությամբ, իսկ 91 թվականին ընդհանրապես դադարեցվեց հուշարձանների վերականգնման համար հատկացվող պետական ֆինանսավորումը։ Ստեղծվեց մի իրավիճակ, ինչը բնականաբար բացասաբար անդրադարձավ հուշարձանների պահպանության բնագավառի վրա։ Այդ իրավիճակի բարելավմանն էր նպատակաուղղված հանրապետությունում պետական կառավարման ոլորտում 2002 թվականին իրականացված բարեփոխումները, որի արդյունքում վերակազմակերպման միջոցով ստեղծվեցին 2 պետական ոչ առևտրային կազմակերպություններ, 2009 թվականին հուշարձանների վերականգնման կենտրոն ՓԲԸ-ն։ 2007 թվականին նախարարության աշխատակազմում ստեղծվեց մշակութային ժառանգության վարչությունը։ Իրավիճակի մասին խոսելիս հարկ է նշել, որ նախարարության համար կարևոր առանցքային հիմնախնդիր է դարձել բնագավառի համար անհրաժեշտ մասնագետների պատրաստումը։
Հիմնախնդիր, որը փորձվում է լուծել ի թիվս այլ ծրագրային մոտեցումների, նաև այս գիտաժողովի ժամանակ ներկայացվող Հայաստանի Հանրապետության մշակույթի եւ Իտալիայի արտաքին գործերի նախարարությունների միջև 2011 թվականին, ինչպես արդեն նշվեց, այդ ստորագրված տեխնիկական համաձայնագրի շրջանակներում։ Ամփոփելով իրավիճակի նկարագրությունը, ավելի մանրամասն կարծեմ այդ ծրագրի մասին հետո տիկին Կազնածին կներկայացնի, ամփոփելով իրավիճակի նկարագրությունը, փաստենք, որ ներկայում որպես նախարարության աշխատակազմի կառուցվածքային եւ առանձնացված ստորաբաժանումներ ունենք մշակութային ժառանգության եւ ժողովրդական արհեստների վարչությունը, Հայաստանի Հանրապետության պատմության եւ մշակույթի հուշարձանների պահպանության եւ օգտագործման գործակալությունը իր 6 տարածքային ստորաբաժանումներով, Պատմամշակութային ժառանգության գիտահետազոտական կենտրոնը եւ պատմամշակութային արգելոց-թանգարանների եւ պատմական միջավայրի պահպանության ծառայություն պետական ոչ առևտրային կազմակերպությունը իր մասնաճյուղերով 4 արգելոց, 5 արգելոց-թանգարան եւ պատմական միջավայրի պահպանության 11 մարզային ծառայություն եւ հուշարձանների վերականգնման փակ բաժնետիրական ընկերությունը։ Ներկայումս շրջանառվում է պատմության եւ մշակույթի հուշարձանների հետազոտման եւ վերականգնման գիտահետազոտական գերազանցության կենտրոնի ստեղծման վերաբերյալ կառավարության որոշման նախագիծը պատմամշակութային ժառանգության գիտահետազոտական կենտրոնի հիմքի վրա։ Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության կազմում գործում է 3 խորհրդակցական մարմին, փորձագիտական հանձնաժողովը, միջգերատեսչական հնագիտական հանձնաժողովը եւ գիտամեթոդական խորհուրդը։ Բոլոր 3-ը բաղկացած են հուշարձանների հետազոտման, պահպանության, վերականգնման ու օգտագործման բնագավառների, առավել փորձառու մասնագետներից եւ շահագրգիռ գերատեսչությունների ու կազմակերպությունների ներկայացուցիչներից, ինչպես նաեւ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի ներկայացուցիչներից։ Նախարարության փորձագիտական հանձնաժողովը եզրակացություն է տալիս պատմամշակութային անշարժ հուշարձանների պետական հաշվառման, պետական ցուցակներում ներգրավման եւ դուրս գրման ուրեմն վերաբերյալ։ 2010-13 թվականներին կայացած նիստերի ժամանակ ընդունված որոշումների համաձայն նորահայտ հուշարձանների կարգավիճակ է տրվել 431 պատմամշակութային օբյեկտի։ Նախարարության միջգերատեսչական հանձնաժողովը հուշարձանների հետախուզման եւ հնագիտական պեղումների թույլտվության, նպատակահարմարության, արդյունավետության խնդիրները քննարկող մարմին է։ 2010-13 թվականների միջգերատեսչական հնագիտական հանձնաժողովի քննարկման են ներկայացվել եւ որից ընդունվել են 209 հայտ, տրվել է, այսինքն թույլտվություն 209 հուշարձան պեղելու։ Գիտամեթոդական խորհրդի նիստերում քննարկվում են հուշարձանների ամրակայման, նորոգման եւ վերականգնման գիտանախագծային փաստաթղթերը եւ արդյունքում նորմերի, մեթոդների ու տեխնոլոգիաների պահանջների գիտական հիմնավորմամբ տրվում է մասնագիտական եզրակացությամբ։ Նույն ժամանակահատվածում 10-13 թվականներին ուսումնասիրվել է, քննարկվել է 182 նախագծային առաջարկ, որից մոտավորապես 40%-ը արժանացել է դրական ուրեմն գնահատականի եւ լինում են դեպքեր, որ բազմաթիվ անգամներ են դիմում։ Հուշարձանների ամրակայման, նորոգման եւ վերականգնման աշխատանքները, ինչպես արդեն նշվեց, 91 թվականից դադարեցված էր եւ Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի միջոցով վերսկսվել է միայն 15 տարի անց, միայն 2004 թվականին։ 2009 թվականից պետական բյուջեում հուշարձանների ամրակայում եւ վերականգնում ծրագրի շրջանակներում որպես առանձին ծրագրեր ներառվեցին վերականգնվող հուշարձանի հնագիտական ուսումնասիրություն, պեղում, պահպանության առումով առավել վտանգված հուշարձանների ուսումնասիրում, դիտանցում, իսկ 2010 թվականից հուշարձանների հրատապ ուսումնասիրում, ամրակայում վերանորոգում ծրագրերը, որոնք հուշարձանների վերականգնողական աշխատանքների ամբողջական գործընթացի հիմնական բաղադրիչներն են։ Այս ամենից զատ նախարարության աշխատակազմի կողմից կազմվեց պահպանության առումով առավել վտանգված հուշարձանների եւ հրատապ միջամտություն ունեցող նախնական ցանկը։ Այս ցուցակից ուրեմն վերոհիշալ ծրագրի հրատապ ուսումնասիրության առումով 2009-13 թվականին դիտանցման են ենթարկվել շուրջ 115 հուշարձան։ Նախաձեռնությունը հրատապ էր ու արդիական այնքանով, որքանով այն հնարավորություն ընձեռեց ունենալ մասնագիտական ամփոփ տեղեկույթ առաջնահերթ վերականգնման ենթակա հուշարձանների վերաբերյալ։ Տեղեկույթ, որի հիման վրա ներկայում կազմվում են հուշարձանների վերականգնման եւ մասնակի ամրակայման առաջնահերթությունները։ Պետական բյուջեի հատկացումներով 2004-13 թվականներին իրականացվել եւ իրականացվում են, շարունակվում են պատմության եւ մշակույթի հուշարձանների ուսումնասիրման, նախագծման եւ վերականգնման աշխատանքների շուրջ 6 տասնյակ ծրագրեր։
2014 թվականին իրականացվելու է վերականգնման եւ պեղման 27 ծրագրային աշխատանքներ, կրկին ասում եմ, եթե հետաքրքիր է առանձին, հետո կարող ենք ներկայացնել։ Հուշարձանների ամրակայում նորոգում եւ վերականգնում տողից 2004-13 թվականին պետական բյուջեից ընդհանուր առմամբ հատկացվել է մոտ 3 միլիարդ 700 միլիոն դրամ։ Հայաստանի Հանրապետության տարածքում գտնվող անշարժ հուշարձանների հաշվառումից զատ Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարությունը համապատասխան գործընթացներ է իրականացրել նաև արտերկրում գտնվող հայկական պատմամշակութային անշարժ ժառանգության փաստավավերագրման ուղղությամբ։ Մասնավորապես 2010 թվականից մեկնարկեց աջակցություն հայկական պատմամշակութային հուշարձանների վավերագրման ծրագիրը։ Վերջին տարիներին նախարարության կողմից իրականացվել են գործընթացներ, որոնք նպատակաուղղված են եղել վերականգնվող հուշարձանների թվաքանակի ավելացմանն ու դրանց տարածքային ընդգրկվածության ընդլայնմանը։ Այս բնագավառում պետական հոգացության թեթևացմանը, մասնավորապես հուշարձանների վերականգնման բնագավառում պետության եւ մասնավոր հատվածի համագործակցության նոր գործելակերպի ներդրման նպատակով համագործակցության հուշագրեր են ստորագրվել եւ մի քանի հուշարձանների շուրջ։ Գործելակերպ, որը հույս ունենք, կարծում ենք, որ հնարավորություն կընձեռի պետական բյուջեի միջոցների հաշվին կատարված ուսումնասիրությունների եւ նախագծերի փաստաթղթերը օգտագործելով նաեւ արկայությամբ ընդլայնել այդ նպատակով իրականացվող ծրագրերի քանակը։ Կուզեի առանձին նշել վերջին տարիներին իրականացված ծրագրերում առանձնացնել որմնանկարների պահպանության խնդիրը 2007 թվականից մեկնարկեց Շիրակի մարզի հրատապ միջամտություն կարիք ունեցող ուրեմն այդ որմնանկարների 20-րդ դարի որմնանկարների պահպանման խնդիրը։ Պետք է նշեմ, որ պետություն մասնավոր հատվածի համագործակցության արդյունքում մշակութային ժառանգության այս հատվածի որմնանկարների վերականգնման հարցում ծախսվել է շուրջ 270 միլիոն դրամ, որից 160 միլիոն դրամը ներդրվել է մասնավոր հատվածի կողմից։ Շիրակի մարզում հաշվառված տարբեր հեղինակների 18 որմնանկարներից 10-ը վերականգնվել, ամրակայվել եւ փրկվել են։ Այժմ իդեպ Վահրամաբերդում Մինաս Ավետիսյանի որմնանկարն է մշակույթի տանը վերականգնվում եւ նաեւ Ռաֆայել Աթոյանի որմնանկարը ուրեմն Գյումրիում իրականացվող քաղաքականության ուղղված հուշարձանների հանրահռչակմանը մշակութային ժառանգության եւ զբոսաշրջության բնագավառին նաեւ ակնարկելով մեր այսօրվա գիտաժողովի թեմաները առնչվող մի շարք պետական ծրագրեր են իրականացվել նախարարության նախաձեռնությամբ կամ նրա ակտիվ մասնակցությամբ։ Կառավարության կողմից վերջին տարիներին ընդունվել են Տաթև զբոսաշրջային կենտրոն հայտարարելու մասին կառավարության որոշումը, Ջերմուկ քաղաքի զարգացման ռազմավարությունը, Խոսրովի անտառ պետական արգելոցի պատմաճարտարապետական հուշարձանների վերականգնման եւ օգտագործման ծրագիրը, Գորիս քաղաքը զբոսաշրջային զարգացման ծրագիրը եւ շատ ուրիշ ծրագրեր կարելի առանձնացնել նաեւ Զորաց քարեր Լորիբերտ ուրեմն 2009 եւ 2010 թվականներին առանձին ուրեմն պատմամշակութային արգելոցների ստեղծումը շրջանառության մեջ է իդեպ Ամբերթի եւ Բերթի արգելոց ստեղծելու կառավարության որոշումները 2013 թվականի ավարտին ընդունվել է Երևան Մեղրի զբոսաշրջության հեռանկարային զարգացման ծրագիրը Մեր ժառանգությունը գնահատելու եւ պահպանելու համար նախ եւ առաջ շատ կարեւոր է ճանաչել դրանք։ Սիրելի բարեկամներ, ես փորձեցի հնարավորինս հակիրճ ներկայացնել պատմամշակութային հուշարձանների ոլորտի զարգացման անցած ուղին եւ ներկա իրավիճակը։ Մշակույթի նախարարությունը պատրաստ է համագործակցել բոլոր շահագրգիռ կառույցների, կազմակերպությունների, անհատների հետ, քննարկել բոլոր կառուցողական առաջարկները։ Համոզված եմ, որ այս դահլիճում ներկա մեր բոլոր գործընկերները հանդիսանում են այս գործելակերպի համակիր եւ առաջամարտիկ։ Թեւավոր խոսքի ուժ է ստացել մեր երկրին տրված գնահատականը։ Հայաստանը թանգարան է բաց երկնքի տակ։ Եկեք պահպանենք այն սերունդների համար, պահպանենք միասին, շնորհակալություն։ Նիստը շարունակվում է եւ խոսքը տրվում է տիկին Գայանե Կազնացին։ Խնդրեմ։ Խնդրեմ Լուիս Սանջադեկ։ Լավ, հիմա մի քիչ ավելի մանրամասն ներկայացնում եմ մեր ծրագիրը։ Միշտ սլայդերը հայերեն են ներդում եւ ես խոսում եմ անգլերեն, որովհետեւ փորձենք բարձել ամեն ինչ։
Our project was designed to give a comprehensive approach on the field of cultural heritage restoration and preservation. So it was quite complicated, and it was composed by 8 main directions. So first of all, a direction office was created near the university, the Yerevan University of Architecture and Construction, that gave us the venue and the place where to work. And in this office, 8 to 10 people worked during all the time of the project. Then we have the specializing masters near the university. We had training for workers, because you cannot have a good restoration if you only design it, but you have also somebody who have to implement it in a good way. Then we have many courses for training in different fields. Training also for fresco restoration, starting from the experience that already Mrs. Samoglian noted, because the restoration of frescoes of Minas Avedisian was started with the contribution of the Italian Ministry of Foreign Affairs also, some years ago. Then we had some activities linked to capacity building for the Ministry of Culture, and then awareness raising through always inviting the press, and also making some publications. So let's start from our master. We had 56 students, and we had 51 professors coming from Italy. So you see which is the commitment of the Italian party. In the beginning of the project, all the people was escaping from me, because they knew I wanted to send in Armenia all the people. And in the last month, I had people coming in my office asking for me, but why I'm not still leaving for Armenia? Because all our professors were very happy to work here with the students that were very interested in what we were teaching and in the new approach. As I was saying, the idea is to promote multidisciplinarity and interdisciplinarity. So we had professors from different specializations. We had professors from Politecnico di Milano mainly, because Politecnico is the implementing agency, but we had also other 7 Italian universities that work in the different fields. And our courses were not only ex-cathedra lesson, were not only speeches, but we took our students to the field. And so we worked mainly in Aruj, and they had the occasion to make measurements and to work on the field and to make this kind of works. So you see, this is one of our students' work. So at the end, they learned Italian methodology for studying monuments. We also promoted the study of the monuments with the method of archaeological stratigraphy applied to the walls study, and we had historical research. So at the end, some of our students were really astonished on how many information you can have from a monument, because they were not used to learn to study a monument so in deep. And also we had different kind of measurement of the monuments, of surveying them. So we had manual measurement, topographic measurements, digitalizing, laser scanning, and photographs, because we think we need to deal with all these methods, and
no one is enough to have a complete information, and every one of these methods can be more applied for a special particular situation. So they had a perception of what is possible to do. And then also we had diagnostics on the monument, and so we put a monitoring system to monitor the cracks on the basilica, but we also had sonic tests and thermography. And the idea is to match all these information. So all of our experts were discussing how to study the monuments with the students and with themselves, and so to have a comprehensive information. For instance, this kind of studies, the sonic test, went together with the study of archival sources and of the walls stratigraphy. And all these information were matched to give to our structural engineers the information to design the restoration project, because we have to know very well the monument in order to be able to design a good restoration project that is very respectful of the authenticity of the monument and compatible with its materials. And as we were working in Aruj had also a very interesting archaeological site all around, and we think it's not possible to work on a monument without involving archaeologists. So we made some tests in order to understand the foundings of the monuments, but also we organized with the archaeologists, with the Institute of Archaeology and with the Betagan Amasaran, with the university in the Faculty of Archaeology here in Armenia. We organized a course for the archaeologists. We organized two courses, one in 2002 and one out, and the other one in 2012 and 2013. And there we had working archaeologists and architects together, trying to teach the modern methodology of archaeological excavation, starting from the survey of the site and then cleaning and then surveying continuously and working with a stratigraphical approach, building a matrix and studying the materials in a very organized scientific way. Then also when you excavate, here we have some examples of our students working together. When you make archaeological excavation, you have also to distinguish which are the objects that you find that need immediate restoration. So we also had a training course for restorers and archaeologists together, and we had a big help from Jacob Simonian and his organization for this. So to have restorers and archaeologists working together in order to understand when it's important to call on the site the restorer, because sometimes if you don't call him on the site, you can lose some information and you can have problems with your findings. Then we had also another more specialized course for the restoration of metal findings, and we restored the bracelets and the coins that we found in Aruj, together with the people of the historical museum, and also using the venue that we had restored thanks to the Italian Ministry of Foreign Affairs near the Repuni Archeologi Tangaran. Then when you make archaeological excavation, you find out stones and walls and so on that need immediate preservation in order to be conserved. So we also started a stone conservation course, and we teach how to restore the stones in itself and the walls that we found during excavations. And we had very good experts working there. Well, the wall was completely cleaned and preserved.
and you will see the results in Aruj in next days. After, as in Aruj, we have also frescoes, so we had also 2 steps of courses for fresco restoration. The first step was in 2012, where our students were in the laboratories of Yerepuni Museum and worked there. They designed and made a fresco, and then they ruined it and restored it, so to make experience. Then we had them working in Aruj and Kobair in the second year when they were already experienced. Also for the frescoes we had diagnostic works, and that implied the contribution of 3 different universities, so from Politecnico di Milano, the University of Pavia, and the Statal University of Milan, working for studying the mortars and the pigments of the frescoes. And we find out that the fresco in Aruj is very particular because it was painted on gyps, so this makes it very, very unique, and because very little some examples of these very old frescoes are preserved, and so we realized that we couldn't restore it just last year. We started an experimentation on gyps to find out which is the best way to restore it. Then our students were invited to analyze the fresco, and the first work was to look at it, to understand its state of conservation, its particularities, and so a lot of work have been done there. They looked at the frescoes with particular lights in order to see which was his level of preservation, and they made many graphics. As you can see, after everything was put on the computer in order to be able to design the project for preservation. And then also some preservation work, some cleaning work have been implemented in Aruj, and some urgent preservation work have been implemented in Kobair. After, we had also some courses for teaching grouting and stitching, and for that we had as a teacher one of the people that were trained during Marmash and restoration works. So this demonstrates the sustainability of our work. I mean, the trained people can train other people. So we hope that although maybe we will not manage to have other financing, but I think we started a process that can continue, and we hope that this will be sustainable and continuous. Then we worked also in Kobair, where we were supposed to restore the frescoes, but we found out that there were some problems with the roofing. So we also made urgent consolidation works in the roofing that you will see on Sunday on site. So a project has been designed, presented to the commission, to the scientific commission of the Ministry of Culture, then approved and realized by our experts, and we made there 2 courses for Armenian stone workers and general workers, and here you have something that you can see, the waterproofing system for the roofing. And this is our team in Kobair that hopefully you will meet on Sunday. And then, upon invitation of Mrs. Samolian, we organized also some training near the museums, where Professor Esa Premoli met different persons responsible from Armenian museums. And then we organized also, upon request,
several courses devoted to GIS system. That is a very good system to link all the information on the territory, and so the idea that will be very well explained in this afternoon is to link all the information that we have from the passports, from the registration of the monuments, with the information we have in the geologic map and in all the maps, in order to have something that can allow the Ministry of Culture to organize very well the safeguard and management of cultural heritage. And then we end up with some publications. We made some studies and publication, and we are signing agreement with the university, with the Yerevan University of Architecture and Construction, to make also this permanent. So we will make some publication together in order to have materials for the student, also for the future students. And so I thank you all of you for your attention, and if you have any questions, I'm ready to respond. Thank you. Շնորհակալություն Տիկին Կազնաձի, ձեր ամփոփ զեկույցի համար։ Համոզված եմ, որ այն բոլոր շահառուները, այն բոլոր մասնագետները, որոնք որ վերապատրաստվել են այս ծրագրի շրջանակներում, իսկապես լավագույն հիշողություններով են մնում այս ծրագրից հետո։ Հարգելի ներկաներ, կուզեմ մի քանի կազմակերպչական հարցերի վերաբերյալ ձեզ հետ խոսել։ Այժմ ուրեմն ցանկացողների համար շուրջ 1 ժամանոց էքսկուրսիոն ծրագիր է նախատեսված երկու լեզվով անգլերեն եւ իտալերեն ուրեմն մատենադարանի 16 ցուցասրահները կարող եք նոր վերանորոգված, ովքեր հյուրերը չեն տեսել, այցելել, այնուհետև ժամը 1:30 մատենադարանի ներքևը ձեզ կսպասեն մեր աշխատակիցները եւ կճանապարհեն Կորյունի վրա գտնվող իմպերիալ հյուրանոցում գիտաժողովի ծրագրում նախատեսված ճաշին, դուք կգտնեք ձեր բոլոր փաթեթներում, ուրեմն հրավերները, բոլոր համապատասխան հրավերները ձեր փաթեթներում կան։ Եվ ինչպես արդեն նշվեց 15:30 շարունակվում է լիագումար նիստ ազգային գրադարանում, նիստավար Հովհաննես Սանամյան, այնուհետև ամեն երեկո նույնպես ձեր փաթեթներում կգտնեք ուրեմն անհրաժեշտ ինֆորմացիան երեկոյան ծրագրի։ Կուզեի առանձնահատուկ նշել, որ օրերը ուրեմն 3 օրը շատ լի բավականին հագեցված են տարբեր միջոցառումներով, ծրագրային, ուրեմն մենք ունենք ամսի 5-ին փաստորեն օրվա երկրորդ կեսին 2 սեկցիա, որոնցից մեկը կրթական ծրագրերի աշխատանքների ներկայացումն է, նաև դիպլոմների հանձնումը պատվավոր, սպասել են գիտաժողովի ընթացքում, որպեսզի հանձնվեն, կարծում եմ, որ հիշարժան օր է լինելու մեր ավարտական, ուրեմն մասնագետների համար, եւ 2 օրվա ցանկացողների համար գրանցվեք, խնդրում եմ, շաբաթ եւ կիրակի օրվա էքսկուրսիոն ծրագրեր կան, շաբաթ օրը երերույթ առուջ, կիրակի օրը ուրեմն դեպի Լորվա Մարս, Հաղպատ, Սանահին, Օձուն եւ Քոբայր, կարծում եմ, հուսով եմ հյուրերին է վերաբերվում, որ այդքան ժամանակ մեզ հետ կլինեք եւ կմասնակցեք այդ ծրագրերին։ Գիտաժողովի ավարտին ամսի 6-ին ժամը 4-ին Թամանյանական ուրեմն նախագահական սրահում, ուրեմն ազգային գրադարանի նախագահական սրահում տեղի կունենա ուրեմն կլոր սեղան քննարկում, որի ժամանակ կընդունվի հռչակագիրը, ինչպես ասվեց, այնպես որ բոլորը ձեր սեկցիաներում կարող եք այդ տեքստը նաև քննարկել, նախնական զրուցել, որպեսզի վերջում ուրեմն հաստատենք։ Եթե հարցեր կան, խնդրեմ, եթե ոչ, շնորհակալություն, հայտարարում եմ լիագումար առաջին նիստը ուրեմն փակված եւ շարունակենք այնուհետև ազգային գրադարանում։ Շնորհակալություն։